nyt chatchikaros vir mer pemeren pats yes askaser haymanem yev kidem borces me mezamastyunot askaserek yev ador amar guzem aysor asnyte tsezi nergayatsner asker astogomne himnvats havakaganutyunneren asvats arachin ankam aprami sav kez mets ask ma bidienem kez ortnornere bidi ortnem u kez anitsognere bidi anitsem u yergri bolor askere kez mo bidi ortnabin ask asker asvadzayen gazmagerbutyunneren ais yergri vra voronk orma bidi anhedanan Երբ դերը իր թակավորությունը հաստատե եւ իր չորս կողմը հավաքե ընդիր ասկը սուրբ ասկը հավաքե բոլոր զանոնք որոնք կարնուգին արինով լվացված են մեկ եղած են Քրիստոսի մեջ մեկ մարմին մեկ ասկ մեկ ժողովուրդ ինչ որ գկարտանք առաջին Պետրոս 2:9-ի մեջ մինչ այդ սակայն Աստվածային գարկատրության պեվոր այսօր հարյուրավոր ասկեր գաբրին աշխարի վրա։ Այս մորտը փոխելու համար անուն կփոխեն, միջավայրը կփոխեն, ծուլումին ենթարկեն, իրենք զիրենք, առաջին անգամ զաստված է որ գամբատվեն, անոր որոշումը ու գարկատրությունը կքննադատեն, եւ ուրեմն Աստծո թեմը որ կմեղանչեն։ Աստծո որոշումը ընդունելի է եւ Իրեն շնորհակալ լալու ենք մեկ բան գմնա մեզի ընել ասկա սիրություն ասկա սիրություն հատվածամորություն չի նշանակեր գուսակցական լալով չէ որ ասկա սեր գլանք ոչ ալ բորոդախոստյամբ և ամգարարությամբ ասկա սիրությունը կորսնական արդայդություն ունի ասկին համար զոհել բալ ասկին ծարայել Ասկին շահերը պաշտպանել, ասկին արժանապատվությունը պաշտպանել, եւ այս բոլորը ոչ թե խոսքով լոկ, այլ մեր արարքներով։ Քանի որ մեր դասագիրքը Աստվածաշունչն է եւ մեր հայրերը շատ իմաստուն գտնվեցան, առաջին արդիվ Աստվածաշունչը որպես ասկային դասագիրք որտեգրելով, մեր աչքերը այսօր Աստվածաշունչի մի դիտարցնենք եւ on հանդիպենք ասկասիրության դիբարներուն անոնց ծանոթանանք ճանշտանք զանոնք եւ անոնց հետկերուն հետևինք Արաչին Մովսես Մովսես ասկասիրության դիբարն է Մովսես հրյա մանուկ մներ երբ չարտե ազատելու համար նեգոսի ճյուրերուն վրա ցկվեցավ Աստվածային նախախնամությամբ Փարաբոնի աղջիկը կետ այցելեց եւ դաբանագի մեջ մանուկը կդավ խոճած անոր վրա եւ դունը դանելով որտեքրեց զայն Մոսես բալադի մեջ մեծավ բալադական դղոց հետ ուսում ստացավ բալադական ցանկի փոլոր զեղությունները վայելեց հարստություն բադի պարկ ուզած բան ուզած ադենանելու արասնաշնորը փայլուն աբակա Եկի դոսի մեզ հսկա եւ հարուս երգրիմը կահը ժարանկելու հերանգարը, մինչե որ օրմը փողոցիչավ, եմ տստավ եկի դոս ապրող իսրայելացիներու, դեսավ անոնց ըստրուկ վիճակը, դեսավ թե ինչպես անոնք սող ու սխտոր շահելու համար գենտարգբեին եկի դացի բետագան բաշտոնյաներու խարազանին, Մովսես դեսավ որ Եկիդացիմը Եփրայեցի եղբայրները մեկը գծեցեր գսե ելից 2:11-ի մեջ։ Եվ Մովսեսի արույնը կլու խուխուժեց, հիշեց իր մայրը, որ զինք իր գործքին սեղմած գատ կխմցներ իրեն, եւ այդ գատին հետ իր մանկական հոգեի մեջ կցաներ ասկասիրության սերմերը։ Անոր գսորվեցներ, թե ինք խոնար ժողովրդի մզավակներ, որ սակայն Աստծո ընդրյալ ժողովուրդներ, կերի ժողովուրդը, որ սակայն Եհովայի ժողովուրդներ։ Պատմած էր անոր Աբրահամի, Իսահակի, Հակոբի եւ Հոսեփի պատմությունները։ Պատմած էր անոր
Kananu yerglimmasin urgatu merg hoser yev aysor irenk maghonnerov heru eyn at yerglen grabash yekibdatsineru tserkere betke amprein borbesi keri gyanka abrein Badmazerte inch labidillar yete paravoni keresmannere hska purkere garutsanelu deg Israeli jovurte veratarnar ir hayrerun yergire yev irents hayrerun keresmannere kegetskatsnein irents hayrerun jaraktskats ardere yev aykinere khnamein yev irents serkerun bdugnere bayrein Moses hishets as polore yev chgertsav insin kzspel Մորցավ այլևս, որ ինք պարաբոնի հանդերձը գգրեր իր ուսերուն մեկ վարգյանի մեջ մերցուց եկիպդացին և ավազին դակ գործընծուց իր բոջիրին հետքերը։ Անոնք, որ աստվածաշունչի ելից գիրքը գարտացած են, գիտեն, թե ինչեր բադայեցան Մովսեսի այդ վճական օրեն ետք։ Իր ժողովրդին հանդեպ սերը Մովսեսի աչկերուն սևծուցին ամպոջ գայսրության մպարիքները, ջոխությունը, պարկն ու կհը։ Եպրայցից կրկին մեջ այսպես կգարտանք Մովսեսի մասին։ Հավատքով Մովսես երբ մեծավ, չընդունեց պարաբոնի աղջկան որդի Սվիլ, քանզի ավելի աղեկ սեպեց Աստծո ժողովրդին այդ չարչարվիլ, քան թե մեղքին ժամանակավոր զվարճություն վայելել։ Եվ ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախադինքը, քան թե Եգիպտոսի կանցերը։ Եբրայցի 11:24-27-ը։ Ան 40 տարին էր իր ժողովրդին առջևի ընկած անաբադի ավազներում վրա տապարեցավ։ Անոր թագավորական սեղանեն համատամ գերագուրներ և բատվական կիններ վայելելու վարժված էր, անաբադի գիզիչ արևմտյան անոթիալ մնաց ձարավալ։ Անոր իր փոքրավորներուն կողմէ միշտ պարկ ու բադի վստանալու վարժված էր, և Եբրայեցի դկեց ժողովրդին կողմէ արհամարվեցավ, քննատատվեցավ, ըմպոստացան իր թեմ, ուրախացան, երբ կարծեցին, թե մեռած էր Սինալեռան վրա, և հորդի արձան շինեցին ադոր 4 կոմը բարելու համար։ Մովսես, սակայն, բարականերեն չաստվեցավ, սիրեց իր ժողովուրդը, անչափ սիրեց, որ օրմը, երբ ասված սպառնաց փջացնել ժողովուրդը իր անպարտավանության համար, Աստծո հետ վեճի մտավ։ Հիմա ասավ, եթե անոնց մեղքերը կներես, ները, եթե ոչ, գաղաչեմ ավրեզիս կուկրկետ։ Ասավ Աստծո, Ելից 2:10-ը։ Մոսես մեր առջև գեգնա, որպես ասկասիրության դիդան, պետք է խոնարինք իր մեծության առջև և պետք է օրինակ առնենք իր մեջ։ Այսօր հայ ժողովուրդը աշխարհի 4 ծակեմրուն ծրված Եբրայցի ժողովրդին պես ենթակա է դեղացի ժողովուրդներու շահակործումին։ Ժողովուրդը, որ առանց առաջնորդի, առանց գլուխի, առանց հովիվի իր ինքնությունը գործընծնելու ենթակա է։ Քիչ մը ֆրանսացի գլա, քիչ մը բրազիլիացի, քիչ մը ամերիկացի, քիչ մը արաբ, շվարած ժողովուրդը, որ իր հաց ու բանիրեն համար կաշխատի և երբեմն նույնիսկ անքիդագից է իր կլխում վրա գախված Թեմոկլյան սուրին, որ իր գոյության կսպառնա։ Հայաստանի մեջ 2-3 միլիոն հաշվող հայություն մգա, որ շվարած վիճակմ ունի, բաշարված է իր տարավոր թշնամիներով, որոնք առիթի կսպասեն զինք կլելու համար։ Իրենց կմահաճուկեն գախյալ է մեր երկրին անհրաժեշտ նյութերու մատակարարումը։ Ուզած ադենին գազը գկոցեն, ուզած ադենին շոկեգարկերուն գարկիլեն շինության նյութերը Հայաստան փոխադրելու, ուզած ադենին հայ դունները ներս կմտնեն և դնդեցիները իրենց բնակարանները դուրս կվրնդեն, հայրենի բեդությունը բավականաչափ ուժ չունի ինքսինքը բարդատրելու և իր ժողովրդին շահերը պաշտպանելու։ Իսկ սպիրկի մեջ մի քանի միլիոն հայորդիներս անաբադի մեջ տապարող իսրայելացիներու կնմանինք,
Մեկ դխուր դարբերությամբ բսագայն։ Մեր արչևեն Մովսես մչունինք, որբեսի մեզ կանանու երգիր առաջնորդե։ Եվ այսօր գոչը ամենուս է։ Մեզ մեզ շադերը մեզի հադուկ իշխանական բալատներու մեջ կապրինք։ Հանքիստ վայրկներ, նյութական պարիքներ մեզ գշպացնեն։ Կարևոր չէ, թե ինչ կտարնա մեր չորս տինգը, պավե որ մենք դակուկ բնագարան ունենք, աբաով կործմը շրջապատված ենք ասկագաններով կամ բարեկամներով, փարավոնի դան աբաություն ունենք եւ մեր աչքերը կկոցենք, երբ օդարը մեր իսրայելացին կձեձե։ Երանտե յուրականչուր հայու մեջ Մովսես մա ապրեր, որբեսի իր ասկային շայերուն համար կում պաղցներ, հանքիստ զոհեր, պարկեմ մերգանար, ավելի նախնդրեր իր ասկին զավակներուն էտ բայքարի տաշտ իշնել, կան իր բադյանի մեջ կաշված հանքիստ կուն կաշեր։ Բորճա պետք ունի մեր ասկը կիդագից և անսնազով Մովսեսներու։ Մեր ասկը, որ ենտագայ է օդարի այլասերով և ստորնացնող աստեցություններուն։ Փոցի դղակը տմրեցուցիչ կձախեն, մեր դղակը այդ փոցայիններուն ընգեր կտարնան։ Հոլիվուդի և Սանսետի անգյունները անպրայգանությունները հրամցնեն։ Մեր աղջիկները մեկում գնեն ամոթը և հրաբարակիչնեն։ Կողություն, սդախոստյուն, բեդության կանցի շահակործում, աբավովակրան ընգերություններու և պաստապաններու հետ անորունություններ, տբրոսներու մեջ ինգած սերունդ, դխուր բատկերներ մեր չոսկոմը գշրջապատեն։ Երբեմն մենք մեզ կբայենք, որբեսի չկիցվի մեր հայը լալը, բադիվ չենք ըսկար երբեմն հայը լանուս համար։ Դարբեր չեր Մովսեսի բարակային։ Եգիպտացին կաթնի գերբով ավազին դակ տաղելի հետ, երբ երկրորդ անգամ փողոց իջավ, ան ագանադաս եղավ երկու եբրայեցիներու, որոնք իրարու հետ կգրվեին։ Դարձյալ ուզեց միջամդել, այս անգամ իր ասկագիտիցներուն կիդակցություն արտընցնելու համար, անոնց անդրադառնալ դալու համար, որ պետք էր իրար սիրեին, իրարուն ներողամիտ ըլլային։ Անոնց ստիրկը զագայն շիդակ չեղավ Մովսեսի անդեպ, անոնք բանատրեցին զինք, որ իրենց գործին կխառնվեր, և նույնիսկ Փարավոնի ագան չհասցուցին Մովսեսի եգիպտացին մերցնելու լուրը։ Մովսես կրնար զզվիլ ու երես դարձնել իր ժողովրդին։ Կացեք ուզածնիդ եղեք, ես իմ հանքիստ ու փարավոր կյանքս ունիմ բալադի մեջ, դուք է որ թոներով ծանրություն ունեցող ժայռերը չորիի պես կգրեք ամեն օր, քիչ մսող ու սխտոր ուտելու համար, կացեք ծեր կլխուն ջարին նայեցեք, գրնարս էլ։ Սակայն սերը կստիպե, սերը կզոհե, սերը շարժման մեջ կտնե, խոսիլ կուտա, համոզել կուտա, բայկարի կմղե։ Մովսես կսիրեր իր ասկը, և Աստծո առջև ուղ տրա, որ այդ ժողովուրդը կերուտենեն, մինչև Կանանու երկիրը պիտի հասցներ, և այդպես լրավ։ Աստծո խոսքի մեջ Մովսեսը մեզին ներկայացված է որպես օրինագելի դիբարմը, ասկին վիճակով հետաքրքրվող, ասկին հետ վիճակագից եղող, և որ սակայն 40 տարի համբերությամբ քալող, որպեսի Կանանու երկիրը հասնին։ Մենք ալ մեր առջև Կանանու երկիր ունինք, այդ երկիրը հողե և քարե շինված չէ, Աստված է այդ երկրի ճարտարապետը, և Աստված գծած է ճամփան, որում վրա են քալելով մենք պիտի գնանք այդ երկիրը հասնել։ Այսօր մեր ժողովրդի մեջ բազմություններ կան, որոնք կաղապարիս չունին այդ երկրի մասին, ծանոթ չեն ճամփուն, որ զիրենքոն հասցնե, անհոգ ու անդարբեր կտարպարին այս աշխարհի անաբադին մեջ, շատեր կկոանան իրենց սոխ ու սխտորով, և երբ առիթը ներկայանա, ոսկի հորդ մնալ գշինեն անոր առջև երկրպագելու համար։ Իսկ ան բալադական Մովսեսները, որ պետք է արթնան, պետք է սիրեն իրենց ածկը, անչափ ուշքին, որ պատրաստ լինեն շատ բաներ զոհելու այդ ածկի պարիքին համար,
Serkerkaren irents askagisnerun boron khosi bez khosi bez tsekhi mech gdabldegin serkerkaren husatnerun tshpatnerun garodyalin yev dgarin irents nuktagan parikner anons et pajneksin anons achkerun archev yerknayin kanani ngara kdzen yev ad yergir hasnelu jampan ugen anons molorats botkere Ürakançur havadatsial hay betke anchap mas sire ir askagitsa bor mosesi beskna astsoet baykaril anor hokiin pergutyan amar hojari yerginken zergbil kante ir jourtin tjogh kertale desnel moses orinage askasirutyan peren kurish orinakma askasirutyan aysankam Hriya Vorfima, Yester Anunov. Borun vicakvetsa balat mıdnel yev başsik umarats asferos takaborin gine tarnal. Takuyi lal aynbisi jamanak me yerpi joğurtu pınaçinç lalu çagadakragan orer kaprer. Haman anno baladagan mı hıbardutyene yev nakhantse mıgvats hrovardak haneldvazer vorbesi polor hriyanere. Yerdasartnere minchev zerere naev dagaknern u ginere godoren mertsnen yev gortsntsnen yev anonts unetsats iprev avar hapshtagen yev ampochr ya jogurtin achker u uvetsan takui yesterin migazek vor yesteri hamar bars paner takavorin archeb yellelov ir khntrank energayatsnele Սկիզբ նույնիսկ ան ընգրգեցավ բահմը։ Թակավորին բոլոր ձարաները չագերդյալ ու թակավորին կավարներուն ժողովուրդները աղեք գիտեն, որ այրմը գամ գիմ մարդմը եթե չգանչված թակավորին ներքին կավիտը մտնե, զանիգա մերցնելու համար օրենք մգա, եւ անիգա միայն գաբրի, որում որ թակավորը իր ոսկի կավազանը գերգնցնե, եւ իմա 30 օր է, որ ես թակավորին կով մտնելու գանչված չեմ, բաճարապանեց Եստեր. Սակայն իր հոր եղբորը դղուն մուրկեի համոզիչ խոսքերեն ետ, Եստեր, Pasari kaçutun ya hamarçakutun istatav, yevlur gergets iş jawurtin. Vurbesi yerek or, yev yerek kişer zombahen, çuhmen uçuden, vurbesi asfalt iren şnor kıdnerda, yevir jawurtin pergutuna abaove. Tebede orenki teme vur takavorin arçev yellem, pays bidi yellem, yev yete mernim, to mernim. Սավան եւ ինքսին կպատրաստեց թակավորին արչեւ ելնելու։ Արդյունքան եղավ, որ համանի չարությունը իհայտ ելավ եւ հրյա ժողովուրդը չարտե պրգվեցավ։ Ինչ հատկանշական են Եստերի թակավորին ստաց խոսքերը։ Ասավ, եթե թակավորին հաջո գերևնա եւ ես քո արչեւ շնոր կդա եւ եթե այս բանը թակավորին արչեւ ուղի գերևնա եւ ես քո աչքերուդ հաջո եմ թող կրվի որ թակավորին բոլոր կավարներուն մեջ եղող հրյաները գործընցնելու համար անոր կրած ռովարդակները խապանվին Վասնձի իմ ժողովրդիս վրա կալու չարիքը ինչպես կրնամ դեսնել ու իմ ասկագաններուս կորուստը ինչպես կրնամ դեսնել Եստերա 8:5 Հրյա ժողովուրդը ոչ թե լոկ չարտե ազատեցավ այլ ընտագարագը իշխանություն ունեցավ իր ծշտամիները բաճելու Ուր որ հրովարդակը գահասներ, հրյաները ուրախություն եւ ցնծություն ունեցան, գսե Աստծո խոսքը, եւ գոչունքի դոնախամբտյան օրերին, ու երկրի ժողովուրդներն են շատերը հրյա եղան, ասենց անոնց վրա հրյաներուն վախ էին գավ. Եստեր միջոց եղավ, Բոր իր հոր եղբոր դղան մուրդկեն իշխանության կլող անցնի, մինչև ասվերոս թակավորին երկրորդը լա, եւ իր ճշտամիները բաճելով խաղաղություն ու պարիկ բերի իր ժողովրդին։ Ինչպես Մովսես,
Եստերալ հիանալի օրինակ մը գնանքնիմ երաչև ասկասիրության։ Ան իր գյանքը վդագնկելու կնով կաչությունը և համարձագություն ունեցավ իր ասկային շայեր հետաբնտելու և ասկը գորուստե պրգելու։ Որչապ է Եստերներու թիվը այսօր մեր ժողովրդի մեջ։ Եստերներ, որոնք մտահոգ են իրենց զավակներու առողջ դաստիարակությամբ, որոնք իրենց հաջույքն ու անկիսը գզոհեն, որպեսի մեր ասկային առաքինությունները իրենց զավակներու սեփականությունը դարձնեն, որոնք բատվախնդիր են, որոնք իրենց բադիվը օդարին չեն ձախեր, սրպագենցաղ են, համեստ, ազնիվ ու բարի, և երբ առիթը կներգայանա ընդրություն ունելու օդարի պարկին, երկին հարստության դիտվոսներուն և հայու համեստ երտիկին գնդրեն հայու համեստ երտիկը ուր սեր ու հարկան կպնագի և ուր մեր նախնիկներու օրդնությունը կհանգչի։ Աստվածաշունչի մեջ ասկասիրության ուրիշ դիբար մնալ Նեհեմյան է։ Նեհեմյա կերիմն էր, որ հաջողած էր Շուշան մայրաքաղաքի մեջ Արդաշես թագավորին Բալադին մեջ պաշտոնյալ լար։ Եվ այ օր ման դեղեկանա, որ իր ժողովուրդը մեծ նեղության մեջ է։ Երուսաղեմի բարիս վպլած է և անոր տրները գրագով այրած են։ Այս լուր արնելի հետ Նեհեմյա նստի ու գուլա, օրերով սուկ կպրնե, Եվ ծոմավատյամբ աստծով ոտքին գինա, կխոստվանի իր ժողովրդի մեղանչած ըլլալը և ներողություն կխնդրե։ Կղաչեմ գսե, հիշե այն խոսքը, զորքու ձարայիտ Մովսեսի բադվիրեցիր սելով։ Եթե հանցակնեք, ես ձեզ ասկերու մեջ պիտի ծրվեմ, իսկ եթե ինձի տարնակ, ու իմ բադվիրանքներս բայեք և զանոնք կդարեք ձեզ մեծ ծրվածները, թե և երկրի ձայրը լան, զանոնք անգե պիտի ժողվեմ և այն դեղը պիտի դանեմ զոր ընդրեցի իմանունը սոնտնելու համար։ Նեհեմյա թագավորեն հրաման կխնդրե Երուսաղեմ երթալու համար, որպեսզի Երուսաղեմը շինե։ Ինչպես իմ երեսս դրդում չլա, որ իմ հայրելուս կերեսմաններուն դեղ եղող քաղաքը ավերակ և անոր տրները գրագով այրված են ըսավան թագավորին, երբան իրեն դխրության պատճառը կհարցներ։ Նեհեմյա դիբար ասկասեր մնե, որովհետև իր ասկին վերագարացման համար չանք չխնայեց և ասկային և աստվածային միջոցներ կործածեց իր կործը կլուխ անելու համար։ Նախ ան աղոտասեր էր, աղոտքով սկսավ իր ծեռնարկը և կործի ընթացքին հաջախ իր աչքերը աստծո բարձրացուց, և թշնամիներ երբ կճանային կործը խանգարել, կգարտանք Նեհեմյա 4:9-ի մեջ, բայց մենք մեր աստծո աղոտ կրինք։ Նեհեմյա հավատքի մարդ էր և քաջ էր, երբ թերավատներ իր վրա կխնդային, իր ծեռնարկած հսկա կործին համար, ան քաչապար կվգայեր, թե երկինքի աստվածը ինք մեզի հաջողություն պիտի դա։ Անոնց երեսը մի վախնակ, հիշեցեք դերը, որ մեծ ու ահեղ է և ձեր եղբայրներուն, դաղակներուն, աղջիկներուն, գիներուն և դուներուն համար բադերազմրեք։ Նեհեմյա 4:14։ Ան աշխատասեր էր և իր սիրտը գաբած էր աշխատանքին։ Երբ իր ճշտամիները կճանային իր հետ հանդիպում մը հաջող ծնել, ես մեծ կործով մը սպահած եմ ըսավան ու չեմ գնար իշնել, ինչու համար կործը տացրի, երբ ծանի կա թողում ու ցեզի իշնեմ։ Նեհեմյա 6:3։ Ան որպես հաջող վերագացու կործերը բաժնեց, ամբողջ ժողովուրդը կործի մղեց ոմանք շինորհությամբ, ոմանք բաղկությամբ, օրական 24 ժամ աշխատեցան, մինչև որ կործը ավարտեցին, բարիսպը նորոգեցին և տրներուն փեղգերը անցուցին, տրներուն առջև բահաբաններ տրին, որպեսի քաղաքին պաշտպանությունը ապահովեն։ Երբ ամեն բան ավարտեցին, Նեհեմյա հրանք տվավ եզրած քահանային ջուրի տրան առջև եղող հրապարակի մեջ արդվնե մինչև կեսօր այր ու գին մարտոց և հասկացողներուն առջև Մովսիսի օրինած քիրքը կարդալու։ Եվ Իսրայելի որդիները,
ձոմով, քուրցերով ու վրանին հող ցանած մեկտեղ ժողվեցան եւ Աստծո եւ Իսրայելի որդիները բոլոր օդարասկիներեն զատվեցան եւ Աստծո առջեւ գայնելով իրենց մեղքերը եւ իրենց հայրերուն անօրենությունները խոստովանեցան եւ իրենց դեղը գայնելով օրվան 4-րդ մասը իրենց դեր Աստծո օրինաց քրկեն գարտացին եւ 4-րդ մասը իրենց դեր Աստծուն խոստովանություն եւ երկրպագություններին Շատ հատկանշական է Նեհեմիայի բծախնդրությունը ասկային լեզուն կործածելու եւ օդարախան ամուսնության նկատմամբ։ Ասի մեզի շատ կհարմարի։ Նեհեմիա 13:23-ի մեջ այսպես կգարտանք. Եվ այն օրերը հրյաներ դեսա, որոնք ազովնացի, ամոնացի եւ մովաբացի գիներ արարեին։ Եվանոս դղակը եբրայերեն խոսի լաղեք չգիտնալով, գեսմը ազովդացնո սեզուն գխոսեին, նմանաբես ուրիշ ասկերուն լեզուները։ Այս պատճարով անոնց հետ վեջրի և զանոնք նզևեցի, և անոնց մե մեկանին ձեզեցի, և մազերնին պետեցի, և աստծու անունով զանոնք երտնցուցի սելով, ծեր աղջիկները անոնց դղոցը չդակ, և անոնց աղջիկներեն ծեր դղոցը կամ ծեզի գին չարնեք։ Ասոնց պատճառով չէր, որ Իսրայելի Սողոմոն թագավորը մեղանչեց, ու տեպետ շատ ասկերու մեջ անորպես թագավոր չգար, և իր Աստծո սերը սիրելի էր, ու Աստված անիկա բոլոր Իսրայելի մեջ թագավոր տրավ, սակայն օդարասկի գիները անորալ մեղանչել դվին, և իմա ցեք գթողունք, որ այս բոլոր չարությունը ունենեք, ու օդարասկի գիներ առնելով մեր Աստծուն դեմ մեղ կործեք։ Չէ կորիր, որ այսօր ամեն ժամանակի ավելի Նեհեմիայի պես քաչ, բծախնդիր, բահպանողական և ասկասեր մարդիկ լան մեր առաջնորդները, որպեսի ձարանան հոսանքին դեմ, որպեսի արգիլեն մեր ժողովրդին վրա հասնող բադուհասը, որ ամեն օր քիչ ավելի վտանգավոր կդառնա և մեր գոյությունը հարցականի առջև կտնե։ Շեքսպիր անգլիացի մեծ թատերակիրը նշանավոր դողմ ունի, որ այս օրերում մեզ շատ կհարմարի. Ըլլալ կամ չլլալ, այս է հարցը. To be or not to be, that is the question. Օրեր գուքան և լուրեր գասնի մեր ագաշներուն, երբ հարց կուտանք մեկ մեզի, թես այս ընթացքով որ չապ պիտի գրնանք մեր գոյությունը պահել։ Մեր աղոտքը տոլա սիրեններ, որ մեր ժողովրդին ծոցեն նոյեմայի պես առաջնորդտեղ մեջտեղ կան, որպեսի մեզ մղեն քանթված բարիսները շինելու, ինգաստրները գախելու և գղբելու, որպեսի օդարին դկեղ, չար, գործանող ասվեցությունները մեր ժողովրդի խաբերեն դուրս մնան և մենք լանք հավատարիմ մեր հայրերու բարի և աստվածամոտ սովորություններուն և ավանդություններուն։ Աստվածաշունչի մեջ մեծ է թիվը ասկասեր մարդոց. Աբրահամ, Հովսեփ, Հեսուս, Սամուել, Օսիա, Դանիել, Եսայի, Բողոս և շատ ուրիշներ։ Եվ սակայն այս ասկասիրության կերակույն օրինակը Հիսուս Նազովրեցին է։ Դեր Հիսուս Քրիստոս քերեցի օրինակն է ասկասիրության։ Իրեններուն եկավ, գսե Հովհաննես Արաքյալ, սակայն իրենները զինք չընդունեցին։ Ան դակնու վրա գլար, երբ հրյա ժողովրդին առջև գեցող հոգևոր և ասկային առաջնորդները գտիդեր։ Վայ ցեզի, գեղձավոր թբիրներ ու փարիսիցիներ, որ երկինքի թագավորությունը մարդոց առջև գկոցեք, և դուք չեք մտներ, և մտնողներն առջեք տողուր, որ մտնեն։ Մատթեոս 23:13։ Զանոք կեղձավոր, հիմար, գույր, ձեպած կերեզմաններ գանբանե, օցեր և օցերու ծնունդներ, որոնք դուրսեն լավ գծևանան, բայց ներսեն նեխածեն։ Իսկ իր սերը գարդայդ է Երուսաղեմի, երբ բլուրեմ բար իջած Ադեն գհուզվի և գուլա քաղաքին վրա։ Ով Երուսաղեմ, Երուսաղեմ, քանի անգամ քո դղակները ժողվել ուզեցի, ինչպես հավը իր ցակերը թևերուն տակ ժողվե, և դուք չուզեցիք։
Հիսուս իր 33 տարին են անցուց իր ժողովրդի կրգին մեջ։ Իր ժողովրդի հիվանդները բժշկեց, անոթիները գերակրեց, մեռյանները ողջունեց։ Երկինքի և հավիտենական աստվածային ճշմարտությունները իր ժողովրդին քարոզեց, իր ժողովրդի մեջ են ընդրեց իր գործը հետապնդող արաքյանները, անոնց աղոթքներ սորվեցուց, արակներով իրենց փտացած միտքերը բացավ և իր ժողովրդին հասնեց պաշտոնը և բարդականությունը երթալու և ամբողջ աշխարհին ավետարանը քարոզելու։ Հիսուս գործնականորեն ասկասիրություն ապրեցավ։ Հիսուս դիբար ասկասեր մներ, որ իր երկրին մայրաքաղաք Երուսաղեմի մեջ խաչը բարձրացավ, Երուսաղեմ երկինք համբարձավ և Երուսաղեմ պիտի վերադառնա իր երկրորդ քալուստի ադենը։ Սիրելիներ, ասկասերը լալ ասկայնամոլ լալ չէ, ասկասերը լալ քո ժողովրդի դրամատուրգիան տնել է քո բոլոր կարողություններդ, դաղանդներդ, հարստությունդ, գեղեցկությունդ, երիտասարդությունդ և ուժդ։ Նախ ասկիդ դաս, նախ ասկդ հարստացնես, հետո մտածես օդարին մասին, քու ընկերդ սիրե գսե, քու անցիդ բես, Աստծո խոսքը մեզի կթելադրի։ Ինչպես կնանք մեր ընկերը սիրեր, երբ նախ մեր անձերը չենք սիրեր։ Ինչպես կնանք օդարը սիրեր, երբ հայը գա սիրվելիք։ Ինչպես օդարին լեզուն խոսինք, երբ հայերեն լեզուն չենք կրնար խոսիլ։ Ինչպես օդարին դղան կամ աղջիկը կնանք սիրել, երբ հայ դղակ և աղջիկներ կան սիրվելիք, և ինչպես օդարին դունը գշինենք, երբ հայրենի ավերակներ կան նորոգվելիք։ Քիչ ենք թիվով, բայց արժեքավոր ժողովուրդ ենք, գիտնանք մեր արժեքը սիրելիներ, չստորակնադենք մենքս մեզ, այլ հպարտս կանք, որ Աստված աշխարհի վրա ժողովուրդ մտրած է, դված է անոր բացառիկ տաղանդներ և կարողություններ, և ամենեն մեծ պատիվ արած է այդ ժողովուրդին, միածինով այցելելու մեր հայրենի երկիրը, լուսավորիչ ու բաշտոց դված է մեզի, որպեսի առաջին ժողովուրդը լանք, Քրիստոսը որպես Աստված ընդունող, հոգևոր սնունդ ստանալու համար հայրեն դարեր ստեղծած ենք, Աստվածաշունչ տարգմանելով մեր բադնությունը Քրիստոսի լույսով ողողելու համար։ Այսօր վաղ կա սիրելիներ, որ այս լույսը իր փայլը գործընցնե։ Մասնավորը պար սպիրկի մեջ, մասնավորը պար բալադի մեջ ապրողներու սամար։ Կոչ մգա մեզի, Մովսեսի, Եստերի, Նեեմյայի և Հիսուսի օրինակով, որ գարչին չահին, յուղ ավերցնենք անոր բադրույքին և այս օրերու խավարնալ Քրիստոսի ավետարանին լույսովը լուսավորենք։ Այս է իրական ասկասիրությունը։ Մենք այսպես ասկասերները լանք։ Պարկուդանք մեր եկնովր հայրը, բորկու նախախնամությամպըտ մեզ հայ ստեղծած ես և մեզի պարիքներով ողոված ես, եթե ոչ նյութական, այլ հոգեգան, այլ մդային, մեզի դված ես պազմատիվ կարողություններ, դաղանդներ, մդային կարողություն, իմաստություն, բայց դեր այսօր, որ մենք առջևդ կգենանք, ամոթով կգենանք, որովհետև մենք չենք փոխադարձել քեզի ինչ-որ տուն առատորեն տված ես մեզի, օգնեմ մեզի, որ մենք իրական ասկասերներ լալով սիրենք մեր ժողովուրդը և քու խոսքի ճշմարտությունները անոր սեպականությունը դարձնենք, որպեսի օրմը ամբողջ ժողովրդով քու առջևդ կենանք և մեր նահատակի բսակը քու ձեռքդ ընդունինք։ Այս բոլորը քո